իրականում նոր դասագրքերը հետևանք են Վաճառը հանրակրթության պետական չափորոշիչն է 2020 թվականին երբ այս չափորոշչի նախագիծը շրջանառության մեջ դրվեց եւ սկսեց քննարկվել ուրեմն 2020 թվականի հուլիսի 9-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնի կրթական հանձնախումբը հանդես եկավ պաշտոնական կարծիքով ասելով որ այն նախագիծը որ դրված է սեղանին եւ քննարկման պետք է վերատեսության ենթարկել որովհետեւ այս չափորոշչի հիման վրա ստեղծված դասագրքերը լինելու են ավելի վատը եւ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը կոչ էր անում հայրենի կառավարությանը դադարեցնել քննարկումները պետական չափորոշչի վերաբերյալ քննարկումներում ներգրավել մասնագիտական կառույցներին հաշվի առնելով նաեւ Սփյուռքի պահանջները եւ պետք է ձևակերպել մեկ պահանջ ինչպիսի մարդ եւ քաղաքացի ենք մենք ցանկանում կերտել ինչ ազգային արժեքներով եւ երկրորդ պարագան որ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը բարձրաձայնեց հայոց եկեղեցու պատմություն առարկային էր վերաբերում նույն հանձնախումբը նաեւ կարծիք հայտնեց որ մեզ համար մերժելի է այս առարկան դուրս անել հանրակրթությունից եւ ինտեգրել մյուս առարկաների մեջ այն ժամանակ էլ մենք արդեն զգում ենք որ այս ինտեգրման ճակերտավոր շնորհիվ կորելու է ամբողջ առարկան եւ դժբախտաբար երբ որ նոր դասագրքերը տպագրվեցին մենք տեսանք որ իսկապես այս դասագրքերում հայոց եկեղեցին չկա Իսկ նոր դասագիրքը լի է եկեղեցագիտական, պատմագիտական, մեթոդաբանական սխալներով։ Եվ այստեղ մենք տեսնում ենք հստակորեն արժեքային համակարգի փոփոխություն։ Եվ բարձրացված իսկապես արդարացի քննադատումների պատճառն այն է, որ սա պարզապես նախերգանքն է։ Այս դասագրքին հաջորդելու են այլ դասագրքեր։ Եվ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը ժամանակին դեռևս 3 տարի առաջ զգուշացնում էր, որ նման հանրակրթության պետական չափորոշչի հիման վրա չենք կարող ստեղծել իսկապես դասագրքեր, որոնք կդաստիարակեն եւ կկրթեն մեր սերունդներին ազգային ոգով, Մայրաթորի ձայնը չլսվեց։ Եվ մենք տեսանք այն, ինչ որ հիմա տեղի ունեցավ։ Եվ իսկապես մի կարևոր արձանագրում է պետք է կատարել, որ ծրագրով նախատեսված անգամ թեմաները չկան այս դասագրքում։ Իսկ ծրագրով նախատեսված բազում եկեղեցական թեմաներ կան, որոնք կամ ընդհանրապես չկան այս դասագրքում, իսկ եղածներն էլ կսկտուրեն հատվածական եւ չեն կարող աշակերտի մոտ ամբողջական պատկերացում կազմել տալ տվյալ նյութի մասին։ Սխալ են նաև ձևակերպած որոշակի եկեղեցագիտական եզրույթներ, ինչպես օրինակ ձեռնադրությունը, նվիրապետական կարգն է սխալ, իսկ նրանք պարզապես պետք է մեկ բան անեին, բացեին հայոց եկեղեցու պատմություն առարկայի դասագրքերը եւ գոնե աչքի անցկացնեին, վստահ են, որ չէին սխալվի այս արդյունքը։ Առաջում այսքան։